ներկայացնող երկու թիմեր եւ մեկնարկեց Գյումրիում Շիրակ Արարատ խաղով։ Արարատը առավելության ասավ հյուրընկալվելի ստանալուց հետո բանակայինները խաղավերջում 3 րոպեում 2 գոլ խփել։ Այժմ հետևենք Գանձասարի եւ Վանի Լաշկերտի հաղթանակից զրկվել այսօր թիմին դիրքերով, երկուսն էլ հարձակման ձախ եզրում են կարողանում խաղալ, ինչպես նաև հարգեղած դեպքում կենտրոնում։ Կարեն Բարսումն է հետևելու Տուգանային հրապարակ, կատարում է փոխանցում Ավետիսյանը, Արման Խաչգեի ներկայացուցիչներ, նաև Չադի Բերտրան Մանիի մասին չմոռանանք, վտանգավոր է, ֆիքսում է գնդակը Գանձասարը, վտանգավոր Գրո Պետրոսյան, Արիս Կարապետյան, շեղեստացվում մեր առաջնությանը աշնանային շրջանում դիպել թիմերը և մեկական հաղթանակ ունեն միմյանց նկատմամբ, Թաթոսյանի արվածը չստացվեց, ևս մեկ փորձ, այս մեկը երրորդ է շուտով կթողնենք թիկունքում, ևս 16 րոպե նախքան հիմնական ժամանակի ավարտում ձախ եզր և հարված, որը շատ թույլ էր բոլոր, գրեթե բոլոր մրցակիցների համար։ Ահուանգբո, շատ անհաջողական փուլը վատը չէր, բայց վերջո վատ հարված կատարեց։ Բենիկ Հովհաննիսյան փոխացու բարձրից ու ինչ գոլ է խփում Վանի ավագը հրաշալի հարված էր, ավելի գեղեցիկ ու տպավորիչ քան Ուրարտուի դեմ խաղում խփած գոլը խնդրեմ։ Միգուցե եւ հենց նպատակաուղված էլ հարված կատարեց Հովհաննիսյանը ի վերջո հրաշալի հարվածների հետ տիրապետացավ նաեւ Պետրոս Ավետիսյանը, Բենիկ Հովհաննիսյան փակում է պատը եւ անկյունային 6 երկրորդ փորձից ֆիքսում է գնդակը։ Գրիգորի Մաթեվոսյանը դաթարներ չկային, որևէ րոպե չավելացրեց մրցավարը եւ հաղթում է Վանը առաջին կեսից հետո հանգստանանք նաեւ մենք։ Բենիկ Հովհաննիսյանը հրաշալի գոլ խփեց Տուգանայինից խաղադաշտում են նաեւ հետեւյալ ֆուտբոլիստները Ալեքսանդրով հաճախ չի ստացվում երկար պահել խաղարկել կուրսը բավականին Դավթյան այդ փոխանցում կրկին Ահուանգբոին հարվածում է Մարիանոն Սայթակ ևս մեկ խաղթում կրկին դեղին քարտ հիմա էլ Կանդան է զգուշացվում եւ նաեւ Կարեն Բարսեղյանին դեղին քարտ Բացատրում էր ինչու դեղին քարտ ցույց տվեց Վարդան Վարդումյանը Շունտո Կանդային եւ կրկերը հիմա լարում են ֆուտբոլիստները ուղղակի Նարեկ Մանուկյանը Ալեքսանդրո Սիլվային քաշեց խաղադաշտի սահմաններից ներս որպեսզի խաղը չշարունակվի փոխանցում Բենիկ Հովհաննիսյանի կողմից լավը չէր հարվածը Բենիկ Հովհաննիսյանի հետ մնում է գնդակով Գանձասարը Կատո Անան Մեսա Կատարի Պետրոսյանը որոշում է հարվածել անդրադարձ պատից եւ անկյուն կրկին Պետրոսյան հարված ընթացքից Շատ լավ հնարավորություն է Դավթյան հարվածում է Դավիթ Դավթյանը կենտրոնով Բենիկ Հովհաննիսյան հարվածում է ձախ ոտքով Կամերոնցի ֆուտբոլիստն է փոխանցում կենտրոն հարվածել տեսանք Գանձասարի կենտրոնական կիսապաշտպանը իսկապես տպավորում է իր աշխատանքի ծավալով Բենիկ Հովհաննիսյան անցումը լավն էր Բենիկի
Հովանիսյան, Պետրոս Ավետիսյանն է արվածում և փակեց։ Անից էլ Բենիկ Հովանիսյանին բնականաբար պետք է առանձնացնել, ի վերջո նա միակ ու այս պայդրությամբ հաղթ փոխանցում կենտրոն, Անան Մեսա անդրադարձ և Դավթյան, երկար պայեց Դավիթ Դավթյանը արվածում է ի վերջո։ Նարեկ Մանուկյան թողեց գնդակը Մկոյանին, որը արված է կատարում և վտանգավոր։ Բոկով սուլել է մրցավարը կանոնների խախտում Դանիլա։ Ի վերջ սուլում է մրցավարը, ավարտված է խաղը առաջին կեսում Բենիկ Հովանիսյանի Տուգանայինից կատարած գոլը միակն էր և հաղթանակ է պարգևում Վանին։ Շնորհավորում եմ Չանեց Ավանյան թիմի բոլոր երկրպագուներին։